Եսերի հրապարակել եմ մեր գալու նպատակը Եղևանի կենդանի պատկազմելը, որպեսզի որոշակի բռնությունը բացառելու և ոչ բռնությանը կարգախոսի ներկով, այսինքն մեր խումբը 3 օրեկան մենք պատգամավորների, շոու բիզնեսի ներկայացուցիչների, իրավաբանների, մտավորականների հետ եկել ենք բացառապես մեկ նպատակով, որպեսզի որևէ բռնություն, որևէ մեկի կողմից այստեղ չկիրառվի, այս ուրիշ նպատակ չունեցել, այսինքն այս առումով մենք ցույցի, այդ առումով մենք ցույցի մաս չենք եւ մենք այստեղ ենք այդ որոշակի ինչքանով մեր ներկայությունը հնարավորություն Իսկ ըստ ես այս անգամ բռնություններ չեղան, որովհետև դուք էիք ներկա, թե ճնշումներ եղան արտաքին միջավայրի։ Ես ոչ մի մեկնաբանություն չեմ անի հետ կապակցությամբ, գիշերը որևէ բռնության դեպ չի գրանցվել, ես ամբողջ գիշեր այստեղ եմ եղել և արթուն եմ եղել, և ես կարող եմ ընդհանրապես այդ փաստի կապակցությամբ իմ ժողովուրդը եղավ, շնորհակալ։ Շատ ուրախ եմ մեր երիտասարդ հպարտ են։ Մենք Սասնա ծրերից ենք, իրենք քարե սկուկ չենք, ոնց որ մեզը պատկերացնում են։ Դեռ չհաղթելու ենք, թեն Հայաստանը, որ մենք երազել ենք, վաղ-վաղ խորը, դա այսօր ստեղծում են։ Եվ պետք է մեր այս ժայնությունը այսպեսի տվեք, նրանք պետք եկավար են երկիրը, որ իրանք մաքուր են, աղթուրի ժիրի պես, սա մեր ակունքներն են։ Ակունքը, մենք ասում ենք, չէ, որ մենք պետք գնանք դեպի մեր ակունքները, այս ներեսորով ալիքները ջայրի, ծանք մեր ակունքները, մակ հուր է, ծանք չեն ուզում միլիարդ դոլարներ աշխատել ազգի հաշվել, այն մարդ ուզում աշխատի մեր անկախության օրոք մենք կորցրեցինք մեր անկախությունը, մեր ազատները, մեր ամեն ինչը, ես որ պետք է վերականգնեմ, մենակ հարանջայրություն ունեմ։ Շնորհակալ եմ, կներկայանաք ձեր անասկանը։ Ես Աղման Աբդալյան եմ։ Աբգարյան։ Աբդալյան։ Այո, ես Ռուսաստանից եմ, ես Սայուզ Արմյանի ղեկավարն եմ եղել ժամանակ, մենք բոլոր հայերս, շատ հայրենասեր, բայց չեն կարող համախմբել։